Բաքվում ուշագրավ հայտարարություն է արել Գերմանիայի Բունդեսթագի պատգամավոր կանաչների կուսակցության անդամ Ֆոլկեր Բեքը։ Նա Լեռնային Ղարաբաղի հակամարտության լուծումը տեսնում է միայն խաղաղ ճանապարհով եւ ազգերի ինքնորոշման իրավունքի իրացման հիման վրա։ Արմենպրեսի փոխանցմամբ Բեքն այս մասին նշել է Բաքվում ընթացող ժողովրդավարությանը վերաբերող խորհրդաժողովի ժամանակ։ Ադրբեջանի մայրաքաղաքում լուրջ դժգոհություն է առաջացրել հանգամանքը, որ գերմանացի պատգամավորը որևէ կերպ չի հիշատակել տարածքային ամբողջականության սկզբունքը։ Բողոքի ակցիա Բաքվում Իրանի դեսպանատան առջև։ Ակցիան նախաձեռնել են այսպես կոչված աշխարհի ադրբեջանցիների կոնգրեսն ու Սփյուռքի միջազգային կենտրոնը։ Մասնակիցները հայտարարել են, որ իրենց նպատակը Ադրբեջանի հանդեպ Իրանի վարած քաղաքականության դեմ ընդվզելն է, ինչպես նաև Իրանի եւ Հայաստանի միջև առկա սերտ հարաբերությունների դեմ բողոքելը։ Ակցիայի ժամանակ հնչել են հակաիրանական տարբեր կարգախոսներ։ Այն տևել է կես ժամ և հատկանշական է, որ ոստիկանությունն այս անգամ չի միջամտել։ Միջազգային փորձագետների կարծիքով դա աննուղակիորեն ապացուցում է, որ Ադրբեջանի իշխանությունը սատարում է ոչ միայն հայատացության գաղափարներ, այլև հակաիրանական տրամադրությունները։ Հայաստանը Բոստոնահայի աչքերով Պերչ Ջոլոլյանը մեկ տարվա ընթացքում մի քանի անգամ է այցելում Հայաստան։ Նա հիմնականում համակարգչային տեխնիկայի բաժանում այն հաստատություններին և անատներին, որոնք ունեն դրա կարիքը։ Ամբողջ կյանքը Բոստոնում անցկացրած Պերչը Ամերիկայում իրեն դեռևս հյուր է համարում և մտածում է Հայաստանում հաստատվելու մասին։ Որտեղ է մտադիր բնակվել մեր հայրենակիցը։ Այս հարցի պատասխանը փորձել է ստանալ իմ գործընկերը հենց Պերչ Ջոլոլյանից։ Սիսիանի գեղարվեստի դպրոցում Բոստոնահայ Պերչ Ջոլոլյանին արդեն ճանաչում են, ինքն էլ որոշ երեխաների անվանապես գիտի։ Պերջը վերջին մեկ տարվա ընթացքում երրորդ անգամն է Սիսիանում և ոչ դատարկաձեռն։ Համակարգչային մասնագետը ամեն անգամ իր հետ համակարգչային տեխնիկա է բերում, բաշխում այն հաստատություններին և անհատներին, որոնք իսկապես ունեն դրա կարիքը։ Գեղարվեստի դպրոց նախորդ անգամ թելերով էր եկել, կարպետագործության դասարանի սաները թելի պակաս ունեին։ Այս անգամ համակարգիչ և պրոյեկտոր, որոնց շնորհիվ աշակերտներն այսուհետ պարտադիր կանցնեն արվեստի պատմություն առարկան։ Այն ինչ որ մենք ունեինք արդեն 10-15 տարի առաջ, ինքը մաշե վերջացել էր այդ դիաֆիլմեր։ Պերչն առաջին անգամ Հայաստան այցելեց 2001 թվականին, երբ հայությունը նշում էր քրիստոնեության ընդունման 1700-ամյակը։ Այնուհետև տարեկան 1-2 այցելությունը պարտադիր դարձավ։ Դարին հիմա 3 անգամ Հայաստան գուկամ։ Միշտ կսկամ, որ ամեն մարդ իմ եղբայրս է, քույրիկներս են, օդար չեմ սկար։ Ես Բոստոն գտնագիմ, Ուոթերթաուն։ Միշտ կսկամ, որ ես հյուր եմ այդ քաղաքի մեջ։ Դունգերտամ, գարիսկի հյուրանոց է, չեմ սկար, որ իմ երգիրից մեջն եմ, Հայաստան կամն է, հանքիս կսկամ։ Արդեն մեկ տարի է հարազատորեն կապված է Սիսիանին, այստեղ է հատկապես, որ իրեն տանտեր է զգում, թե ինչու դժվարանում է բացատրել։ Ամբողջ Հայաստանը իմ երկրից է, բայց Սիսիանը ամենամոտ է ինձ համար։ Ահա թե ինչու Բոստոնահայերի շրջանում կազմակերպող հանգանակությունների շնորհիվ որոշել է օգտակար լինել հատկապես Սիսիանին։ Այս անգամ իրենց նվերը ստացան նաև մեկ նախակրթարան և ուսման մեջ առաջավոր 3 աշակերտներ։ Լավ ուսանող են, բարձր նիշեր ունին։ Ապագան եկող սերնդի ձեռքերում է, ասում է, երեխաների շրջանում ներդրում կատարել նշանակում է ներդրում կատարել Հայաստանի ապագայի համար։ Մենք մեր հզորությամբ պետք է աշխարհին ապացուցենք մեր ինքնությունը, Թուրքիային ստիպենք ճանաչել հայոց ցեղասպանությունը ու նաև հատուցել կատարվածի համար։ Ծիծեռնակաբերդ այցելությամբ ինքն իր արդար պահանջը միացրեց հայության խոսքին։ 1.5 միլիոնից ավելի մարդկանց կյանքն ավելին արժեք, քան զուտ ճանաչումը։ Մենք ունենք փոխհատուցման ունեցվածքի հողերի խնդիր։ Մենք միայն զղջում չենք ակնկալում մոտ 2 միլիոն մարդկանց կյանքի դիմաց։ Ինքն էլ ցեղասպանությունից մազապուրց հայերի ժառանգներից է։ Ուրֆացի պապը և Շապինգարահի սարցի տատը, փախչելով արևմտյան Հայաստանից, հաստատվել են Երուսաղեմում, այնուհետև 1948-ին Լիբանանում։ Միայն 80-ականներից է, որ իրենց ընտանիքն Ամերիկայում է բնակվում։ Ամեն սրուն գիրիվ գլակը փախենք։ 30 տարի է Բոստոն գաբրիմ, հիմա էլ գուզենք վերադառնալ Հայաստան։ Աննա Ավետիսյան, Մանվել Հովսեփյան, առաջին լրատվական։ Միջազգային լրահոսից տեղեկանում ենք, որ Ֆրանսիայի նորընտիր նախագահ Ֆրանսուա Օլանդի օդանավին հարվածել է կայծակը Բեռլին մեկնելու ճանապարհին, թեև դա բնավ չի խանգարել, որ նախատեսված օրակարգով կայանա նրա հանդիպումը կանցլեր Անգելա Մերկելի հետ։ Միջազգային փորձագետները նշում են, որ Մերկել Օլանդ առաջին հանդիպումը առավելապես ունեցել է ճանաչողական բնույթ, չնայած դրան երկու առաջնորդները հրավիրել են մամուլի ասուլիս և ներկայացրել համաշխարհային խնդրահարույց թեմաների վերաբերյալ Փարիզի և Բեռլինի դիրքորոշումները։
Պաշտոնակալությունից մի քանի ժամ հետո Ֆրանսուա Օլանդը շտապել է դեպի Բեռլին, հաստատելու Ֆրանսիայի և Գերմանիայի ջերմ հարաբերությունը և ծանոթանալու կանցլեր Անգելա Մերկելի հետ։ Սակայն թռիչքից ռոպեներ անց Փարիզի երկնքում տեղի է ունեցել անկանխատեսելին։ Այդուամենայնիվ բնության կամահաճույքն անտեսելով Ֆրանսուա Օլանդը մեկնել է Բեռլին։ Այնտեղ Գերմանիայի դաշնային կանցլեր Անգելա Մերկելը նրան դիմավորել է նախագահին վայել արարողակարգի բոլոր կանոններով։ Լրատվամիջոցների ակնկալիքներն արդարացել են։ Հանդիպումից հետո երկու երկրների առաջնորդները ներկայացրել են առաջին տպավորությունները միմյանցից և ուրվագծել հետագա անելիքներին։ Տիկնայք և պարոնայք, ես կցանկանայի Բեռլինում ողջունել Ֆրանսիայի նախագահ պարոն Օլանդին և նշել, որ մենք ուրախ ենք, որ նա Գերմանիայի ժամանել հենց իր երթման արարողությունից հետո և նույնիսկ կայծակի հարվածը նրան ետ չի պահել այդ մտադրությունից։ Կարծում եմ, դա լավ նախանշան է մեր գործակցության համար։ Մեր առաջին զրույցից հետո մենք անդրադարձել ենք կարևորագույն մի քանի հարցերի, որոնց անդրադառնալու ենք առաջիկա օրերի և շաբաթների ընթացքում։ Մենք որպես Գերմանիա և Ֆրանսիա գիտակցում ենք Եվրոպայի զարգացման հարցում մեր պատասխանատվության նշանակությունը և հենց այդ ոգով էլ փորձելու ենք ելք գտնել ստեղծված իրավիճակից։ Քննարկման կիզակետում եղել է Հունաստանը։ Գերմանիայի կանցլերը վերահաստատում է, Հունաստանը Եվրամիության անդամ է, Եվրագոտու երկիր, և իրենք այդ իրողությունը փորձելու են պահպանել։ Անգելա Մերկելի խոսքը հաստատել է նաև Ֆրանսիայի նախագահը։ Ես կցանկանայի, որպեսզի մենք հույներին վստահենք, որ Եվրոպան պատրաստ է ավելացնել աճի խթանման միջոցառումները և սատարել տնտեսական քայլերին։ Դա Հունաստանին կվերադարձնի դեպի զարգացման ուղի։ Ես նաև կցանկանայի, որպեսզի զարգացումը չլիներ սոսկ մի սին բար, այլ լիներ շոշափելի գործողությունների մի ամբողջություն։ Մենք պետք է մայիսի 23-ին կայանալիք ոչ պաշտոնական հանդիպման ընթացքում քննարկման սեղանին դնենք բոլոր հնարավոր տարբերակները, ինչպես նաև նույն խնդիրներին անդրադառնանք հունիսի վերջին կայանալիք հանդիպման ընթացքում։ Ես նաև կցանկանայի շնորհակալություն հայտնել Տիկին Մերկելին իմ այդ դիրքորոշումը պաշտպանելու համար։ Ֆրանսիայի սոցիալիստ նախագահն առաջարկում է քննարկել զարգացման բոլոր առաջարկներն ու գաղափարները, ում հեղինակությամբ էլ որ դրանք լինեն։ Նա կարծում է, որ դա կբացահայտի աճի, մրցակցության և ներդրումների նոր հնարավորություններն ու տարբերակները։ Դավիթ Մուրադյան, առաջին լրատվական։ Հունաստանի նախագահը նշանակել է երկրի խորհրդարանի նոր արտահերթ ընտրությունների ամսաթիվը։ Հույները կրկին ընտրատեղամասեն գնալու հունիսի 17-ին։ Բանն այն է, որ մայիսի 6-ին կայացած ընտրությունների արդյունքում քվեների մեծամասնությունը հավաքած երկու կուսակցությունները մինչև 4-րդ շաբթի վարել են կոալիցիա ձևավորելու ապարդյուն բանակցություններ։ Մելուսաբանները նշում են, որ արտահերթ ընտրությունները կարող են ավելի բարդացնել առանց այդ էլ խճճված իրավիճակը։ Հունաստանի անցումային կառավարության վարչապետ է նշանակվել պետական խորհրդի նախագահ Պանայոտիս Պիկրոմանեսը։ Հայագայում մեկնարկել է նախկին Հարավսլավիայի գործով միջազգային քրեական դատարանի առաջին նիստը, որտեղ քննվելու է սերբ զինյալների առաջնորդ Ռատկո Մլադիչի գործը։ Մլադիչի անունն արդեն 20 տարի արևմուտքի կազմած աշխարհի ամենավտանգավոր հանցագործների ցուցակում զբաղեցնում էր առաջին հորիզոնականը։ Միջազգային հանրությունը սերբ առաջնորդին մեղադրել է նախկին Հարավսլավիայի մահմեդական բոսնիացիների հանդեպ էթնիկ զտում իրականացնելու համար։ Ըստ Մլադիչի դեմ հավաքված փաստերի, 1992-95 թվականներին նրա ղեկավարած սերբական միավորների գործողությունների պատճառով զոհվել է մոտ 100 000 մարդ։ Իդեպ Մլադիչի դատավարությունը մեկնարկել է պատահարով։ Դատավարության սրահում Մլադիչը Սրեբնիցայի զոհերից մեկի իրավահաջորդին ժեստերի լեզվով հասկացրել է, որ ինքը չի հանձնվելու մինչև վերջ, ինչն էլ հարուցել է բոսնիացիների զայրույթը։ Սիրիայի ապստամները սոցիալական կայքերում տեղադրել են հերթական տեսագրությունը։ Ըստ ապստամների, տեսագրության մեջ երևացող զինված անձինք, ովքեր կրակում և սպանում են ուղարկավորության արարողության մասնակիցներին, Սիրիայի բանակի զինվորները։ Լրատվամիջոցները նշում են, որ տեսագրության հեղինակը որպես տեղանք նշել է Խան Շեյխուն քաղաքը, որտեղ նախորդային հարձակմանը ենթարկվել նաև Մակի խաղապահների շարասյունը։ տեսագրության հաջորդ հատվածը որսացել է Մակի մակագրությամբ ավտոմեքենայի պատյունի պահը։ Գործակալությունները շեշտում են, որ հնարավոր չէ հաստատել կամ հերքել տեսագրությունների իսկությունը։ Եվ վերադառնալով Հայաստանյան թեմանարին, խորհրդարանն անցած քաղաքական որոշուժեր գնում են վերադասավորումների։ Այսպես, օրինաց երկիր կուսակցության համամասնական ցուցակի առաջին համարը, կուսակցության նախագահ Արթուր Բաղդասարյանը, երրորդ և չորրորդ հորիզոնականները զբաղեցնող արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Երիցյանն ու գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանը ինքնաբացարկի դիմում են ներկայացրել կենտրոնական ընտրական հանձնաժողով։
Ինքնաբացարքի հայտնել նաև ժառանգություն կուսակցության համամասնական ցուցակի 41-րդ տեղը զբաղեցնող Լարիսա Ալավերդյանը։ Հանձնաժողովն այսօր ինքնաբացարքի դիմումը ներկայացրել հայ ազգային կոնգրեսի առաջնորդ Լևոն Տեր-Պետրոսյանը, որն ավելի վաղ հայտարարել էր, որ իր տեղը զիջում է Հրանտ Բաքրատյանին։ Հանձնաժողովից առաջին լրատվականին հայտնել են, որ ինքնաբացարքները շարունակվում են, իսկ նորընտիր օրենսդիրների մանդատները կենտրոնական ընտրական հանձնաժողովը հանդիսավոր արարողությամբ կհանձնի առաջիկա օրերին, որի ընթացքում էլ կհայտարարի 5-րդ գումարման ազգային ժողովի առաջին նստաշրջանի օրն ու ժամը։ Նորոգվում է մեր երկրի ճանապարհային հաղորդակցության կարևորագույն հանգույցներից մեկը։ Արմավիրի կամուրջը, որը միմյանց է կապում մարզի 25 համայնքները, դարձել էր ոչ միայն դժվար հաղթահարելի ավտոտրանսպորտի համար, այլև վտանգավոր։ Շինարարները խոստանում են նորոգումն ավարտել մինչև մայիսի 28-ը, որպեսզի սարդարապատի ուշահամալիր մարդկանց երթը լինի անվտանգ ու հարմարավետ։ Շատ վատ վիճակում էր կամուրջը։ Վարել չէր լինում, փոսերը շատ էր, շատ։ Մեքենան շատ էր վնասվում, ամեն օր պահեստամասեր ենք փոխում։ Խոսք միշտ պետական նշանակության Արմավիրի կամուրջի մասին է, որին տեղացիները կարմիր կամուրջ անունն են տալիս։ Բացի այն, որ Երևան Արմավիր մայրուղին այս կամուրջով շարունակվում և վերջանում է թուրքական սահմանի մոտ, այն նաև միմյանց է կապում մարզի ավելի քան 25 համայնքներին։ 30 տարի առաջ կառուցված կամուրջը երբևէ չէր հիմնանորոգվել, ինչի հետևանքով քայքայվել էր, մեծացնելով հետագա շահագործման ռիսկը։ Կամուրջի ասֆալտած ծածկը այն աշճանի էր քայքայվել, որ երբ թևեկել է մար և վտանգավոր և անհնար էր։ Սրան միակ հնարավորությունը կապիտալ վերանորոգում կատարելն էր։ Կամրջի վթարայնությունը հագնացավ հատկապես գարնան հորդառատ անձրևներից, ինչի հետևանքով կամրջը հրատապ վերանորոգման օբյեկտի կարգավիճակ ստացավ։ Փլուզումից խուսափելու համար կամ պետք է փակեին կամուրջը, ինչը կատվածահարկան էր Արիատյան դաշտի 2.5 միմյանց կապող երթևեկը, կամ վերանորոգման անհետաձգելի միջոցներ ձեռնարկեին։ Մարզպետը շտապահազանգեց տրանսպորտի կապի նախարարություն, մասնակետներն եկան, ուսումնասիրեցին, որ իրոք մեր ահազանգը համապատասխանում էր իրականությանը, դե արդեն տեսնում եք, որ աշխատանքները սկսվել են։ Անցանելի չէր։ Դրա համար ինքը մտավ ծրագրի մեջ, որ վերականգնման։ Կարճ ժամանակ անց Արմավիրի ճանապարհաշինարարները գործի անցան։ Կառավարության տրամադրած 150 միլիոն դրամի միջև վերջին լուման նրանք խոստանում են ծախսել ամուր և որակյալ կամուրջ ունենալու համար։ Թեև կամրջաշինարարները որակի երաշխիք տալիս են, բայց վստահ չեն վարորդների սրտացավության հարցում։ Եթե 60 տոնանոց մեքենաները անփույթ վարորդների պատճառով կտրուկ շրջադարձանեն, մենք վերականգնելու ենք։ Կամուրջը կվերաշահագործարկվի մայիսի 22-ին, իսկ եթե եղանակը չխանգարի, շինարարներն ավելի շուտ կավարտեն գործը։ Ամեն դեպքում մայիսի 28-ին դեպի Սարդարապատ տանող ճանապարհը կլինի հարթ և առանց խոչընդոտների։ Հայկ Հուշասլանյան, Գևորգ Անտոնյան, առաջին լրատվական։ Եվ այս օրվան վերջում Մայրբուհը նշում է հիմնադրման 93-ամյակը։ Տարեդարձի կապակցությամբ այսօր Երևանի պետական համալսարանում մրցանակներ էին ստանում լավագույն ուսանողներից։ Արդեն ավանդական դարձած մրցանակաբաշխությանը 19 ֆակուլտետներից լավագույն ուսանողներն արժանանում են տարվա ուսանող տիտղոսին։ Յուրաքանչյուր ֆակուլտետ առաջադրում է 3 ուսանողի, իսկ հանձնաժողովը վերջում ընտրում է նրանցից լավագույնների։ Որպես պարգև ուսանողները ստանում են համալսարանի բրոնզե մեդալն ու պատվոգին։ Հետաքրքիր է նկատել, որ որոշ ֆակուլտետներում նվազել է հավակնորդների գիտական աշխատանքներում ունեցած հաջողությունները։ Աչքի են ընկնում բացարձակ ուրախ կամ գերազանց առաջադիմությամբ, ակտիվ են հասարակական կյանքում, բայց որոշ ֆակուլտետներում մենք զարմացանք, որ ներկայացվեն ուսանողներ, որոնց գիտական արդյունքը այդքան էլ գոհացուցիչ չէր։ Ճիշտ ասած, հիմա շատ ուրախ եմ, ուղղակի վաղը պետական քննության եմ, դրա համար մի տեսակ բոլոր զգացողությունները խառնվեցին իրար, բայց 4 տարիների ընթացքում շատ եմ աշխատել և ուրախ եմ, որ այսօր այսպես ստացվեց։ Այսպիսին էր առաջինի այս թողարկումը, ես ձեզ հրաժեշտ չեմ տալիս, մենք կհանդիպենք հարցազրույցի, տաղավարում, քիչ ավելի ուշ։